Լեք եք տեսնեմ, այդ 2023 թվականի բյուջեի մեջ, որի հաշվետվություն ընդունել եք, հոտված կա, բյուջեն օրենք է, այդ օրենքի հոտված է, գրած է, Արցախի Հանրապետության կառավարությանը տրամադրել է բյուջետային վարկ այսքան միլիարդ դրամի չափով, նույնիսկ 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում գործածվել է Արցախի Հանրապետություն եզրույթը, Այդ պարզա, չէ ինչից է, որտեղ միշտ էլ դա եղել է, այդ ֆինանսների նախարարության քաղցարարը կոպի պես դա այլես սրել էր, դա դրանք էլ դա ոչ կարդում են, ոչ բան, չէ՞, որ ասում են գիտես, 23 թվականի բյուջեն հաստատելուց տենց չգրեին կամ ուրիշ ձև գրեին, մի խոսքով, տենց գրած է արդեն, հիմա անուշադիր են եղել, մտածված են արել, թե հիմար են եղել, չգիտեմ, գրած է, բա հիմա այդ հաշվետվությունը ներկայացնող վարչապետը եկել է ձեզ ասում է, որ Արցախը Ադրբեջան է եղել 2018 թվականի, միշտ էլ տենց է եղել, ուղղակի ես որ եկել եմ իշխանության 2018-ին, իմ մեղքը դրանում է, որ ոչ թե 2018 թվին չեմ ասել, որ Արցախը Ադրբեջան է, այլ հիմա եմ ասում, 23-ին եմ ասել, բայց պատգամավորներից մեկը, ով բյուջեի հաշվետվությունը հաստատում, նրան չի հարցնում, ասի մենք Ադրբեջանին փող ենք տվել 2023 թվին, պարոն վարչապետ, պաստորը Քանի միլիարդ փող ենք մենք տվել Ադրբեջանին։ Նու ասում ես, պատերազմից հետո մենք Արցախին ամենամեծ աջակցությունը Հայաստանի կառավարությունը ցուցաց։ Հլա եկ ինչքա փող ենք տվել, ում ես տվել այդ փողը։ Ադրբեջանին ես, այսինքն հայ ժողովրդի փող այդ հարկատուներից հավաքել ես, մենք ցես կոպեկ-կոպեկ հարկերը վճարել ենք, դու այդ փողը հավաքել ես, տարել ես տվել ես Ադրբեջանի։ Հա՞։ Ու դրա հաշվետվությունը այդ ազգային ժողովի քպերական ոչ լդ պատգամավորները ընդունել են ու ծառայողական զիբիլի ճանապարհով զիբիլի ավտոյի մեր կարող արի մատել աղբի մեքենայի բերել, որ չի մանա, որ իրանք այդ շենքից դուրս են գալի, այդ դերի շորերից այդ բանի հակածել են այդ աղբահարության աշխատողների, մեկը նստի մեքենայի ղեկին, մեկը երկուսը կողքը նստած մնացածն էլ աղբի այդ կոնտեյների մեջ։ Նստեն շենքից փախներ, հետա մի տեղից դուրս գան գնաց, քվյարկեցին պրծան, տենց է այդ հարցերը լուծվում, տենց չի լուծվում այդ հարցերը։